Երեկ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտնեց Հայաստանում կորոնավիրուսի 3 նոր դեպքի հաստատման մասին, որոնք ժամանել են Իտալիայից։ Նկատենք, որ հերթական անգամ կորոնավիրուսի դեպքի մասին առաջինը հայտնում է վարչապետը, եւ սա այն պարագայում, երբ նա այս պահին պաշտոնապես գտնվում է արձակուրդում։ Միայն վարչապետի հայտարարությունից հետո Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը հաղորդագրություն տարածեց, հայտնելով, թե 3-ն էլ այժմ գտնվում են Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում։ Նախարարությունը հաղորդագրությամբ վստահեցրեց, թե բոլորն էլ սկզբանե ժամանելուն պես գտնվել են նախարարության հսկողության տակ, եւ այս տեղեկությունը շատ տարակուսելի է, քանի որ մի օր առաջ նախարարությունն այլ բաներ ասում։ Բանն այն է, որ երեկ, երբ Իտալիայից Հայաստան ուղևորները ժամանեցին, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի մամուլի խոսնակ Ալինա Նիկողոսյանը հայտնեց, թե նրանք գտնվում են կարանտինի մեջ, սակայն ոչ ոքի մոտ չի եղել առողջական գագաթներ եւ հիվանդության հիմնական ախտանիշներ։ Ավելին նա հայտնել էր, որ Իտալիայից ժամանածների համար կազմակերպել է ինքնամեկուսացման գործընթաց, նրանք բոլորը գտնվում են իրենց տանը կարանտինի մեջ, այսինքն ոչ թե նրանք մեկուսացվել են, այլ ինքնամեկուսացվել են, եկել են օդանավականում ստուգվել, քարտ լրացրել եւ հեռացել։ Նույնիսկ թոքաբոր ունեցող քաղաքացին չի մեկուսացվել հիվանդանոցում, իսկ մնացել են տանը մյուս ժամանակները, թե ոչ, հարց է մնում։ Եվ ահա հայտարարություններից մեկ օր անց պարզվում է, որ ինքնամեկուսացվածներից 3-ի մոտ կորոնավիրուս է հայտնաբերվել, եւ հայտնի չէ, նրանք այս օրերին մի քանի հոգու հետ են շփվել, արդյոք այդ մարդիկ են վարակված թե ոչ։ Այսպիսով թեև հայտարարում են, թե Հայաստանում կորոնավիրուսի տարածումը կանխարգելու գելելու համար ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովը նաև սորերին գերհագեցած է աշխատում, պատասխանատու մարմինները եւս, սակայն սխալներից չենք կարողանում ապահովագրվել։ Երեք ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով այս օրերին քննարկվում են սահմաններում ավելի ուժեղացված ռեժիմ սահմանելու անհրաժեշտության դեպքում էլ սահմանները փակելու եւ որոշ թռիչներ որոշ երկրների հետ չեղարկելու, անկամ պաշտոնական բոլոր հանդիպումները կասեցնելու հարցերը։ Եվ վերջում հավելենք, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կորոնավիրուսը հայտարարեց համաշխարհային համաճարակ։ Այսպիսի բան նույնիսկ չէր հայտարարվել H1N1 համաճարակի ժամանակ։